Սպասվող լրահոս, իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Արմենպրեսի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Արմենպրես պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամենն, ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօրվա լրահոսում։ Պատրաստ է վերարտադրողական առողջության բարելավման ռազմավարությունը եւ 2016-2020 թվականների գործողությունների ծրագիրը։ Դրանք այսօր հունիսի 23-ին կքննարկվի կառավարության հերթական նիստում։ Նիստի օրակարգային մեկ այլ հարցով էլ գործադիրը կհաստատի նախնական եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների 2016-2017 թվականների ուսումնական տարվա անվճար ուսուցմամբ ընդունելության տեղերը։ Հունիսի 25-ին անցկացվելու է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի SITTARS Երևան եւ IBM ICTC Startup Challenge մրցույթները։ Մրցույթների նպատակն է խթանել ինովացիայի զարգացումը Հայաստանում, աջակցել սկսնակ ընկերություններին եւ թիմերին իրենց գաղափարներն ու նախագծերը իրականություն դարձնելու հարցում։ Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի տնօրեն Բագրատ Ենգիբարյանը, Microsoft Innovation Կենտրոն Հայաստանի տնօրեն Արտաշես Վարդանյանը, SITTARS World-ի տարածաշրջանային ղեկավար Իգոր Օվչարենկոն եւ Bet Construct ընկերության գլխավոր գործադիր տնօրեն Վահե Բալուլյանը մրցույթին ընթառաջ կներկայացնեն մանրամասներ։ Հայաստանյան փորձագիտական քաղաքական դաշտում շարունակում է քննարկվել Սարգսյան-Ալիև-Պուտին հանդիպումը։ Քաղաքական քաղաքագիտական ոլորտի տարբեր ներկայացուցիչներ կխոսեն Ղարաբաղյան խնդրի սպասվող զարգացումներից։ Հարկային նոր օրենսգրքին ու արդի տնտեսական մարտահրավերներին էլ կանդրադառնա Ամերիկյան Առևտրի Պալատի նախագահ, Ամերիաբանկի զարգացման գծով տնօրեն Տիգրան Ջրբաշյանը։ Հիշեցնենք, որ բիզնես ոլորտի ներկայացուցիչներն իրենց մտահոգությունն են հայտնել նոր օրենսգրքի վերաբերյալ, նշելով, որ այն չի նպաստի բիզնես միջավայրի բարելավմանը։ Էլեկտրիկ Երևանի պայքարից անցել է 1 տարի, ինչ արդյունքներ են գրանցվել 1 տարի անց։ Հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները, փաստաբանները կանդրադառնան թեմային։ Հիշեցնենք, որ 1 տարի առաջ էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման դեմ մեծ բողոքի ալիք բարձրացավ։ Ցուցարարները դեմ էին արտահայտվում թանկացմանը եւ պահանջում Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության տնօրենի հրաժարականը։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում կկայանա պատմաբան Միքայել Հեզեմանի դասախոսությունը։ Վատիկանը եւ Հայոց ցեղասպանությունը խորագրի ներքո գերմանացի պատմաբանը կներկայացնի Հռոմի Սուրբ Պաթորի արխիվներում կատարած իր ուսումնասիրության արդյունքները Հայոց ցեղասպանության հետ կապված փաստաթղթերի վերաբերյալ։ Վերականգնում ենք ազգային տոները եւ պատրաստվում ենք նշել Վարդավառը, ինչպես եւ որտեղ նշել տոնը։ Թեմայի վերաբերյալ իրենց դիտարկումները կներկայացնեն Արարատյան հարապետական թեմի երիտասարդաց միությունների համակարգող Տեր Պետրոս Ավաքահան Ամալյանը, Նորաբացի Սուրբ Աստվածածին եկեղեցու երիտասարդաց միության ատենապետ Արևիկ Ուզունյանը։ Այս եւ այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում եւ լսել լրատվական ռադիոյի եթերում, հետեւեք մեզ Twitter-ում եւ Facebook-ում։ Դուք լսեցիք Սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց Armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։